Հայաստանի 1000 խոշոր հարկվճարողների ցանկում 2022 թվականի առաջին կիսամյակի տվյալներով 9-րդ հորիզոնականը զբաղեցնում է ծխախոտային արտադրանքի ներմուծմամբ եւ վաճառքով զբաղվող Ֆիլիպ Մորիս Արմենիա Սահմանապակ Պատասխանատվությամբ ընկերությունը։ 6 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7,521,935,000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 1,926,509,000 դրամ վճարել են հարկերի գծով, 5,595,427,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակ ների մասով ընկերությունը 122,044,000 դրամ շահույթ հարկի գծով է վճարել, 194,930,000 դրամ եկամտային հարկի գծով, 2,973,165,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 4,100,308,000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 131,488,000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։